դժվար է գնահատական տալ սենց խաղի մասին։ Հստոր են մեր բոլոր հիմ պրոբլեմները մնացել են ու արկա են։ Մենք առաջինը գոլ ենք խփում, մենք չենք կարում հաղթական հաշիվը պահենք։ Դժվար է հիմա մեզ իրավիճակում ինչ-որ մի բան ասել։ Իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ մենք այսօր հաղթանակի արժանի ենք, ավելի մոտ ենք, բայց դա ֆուտբոլ է, չկարողացանք հաղթենք, հաղթելու համար բնավորություն է պետք, որը որ մենք այդ համապատասխան բնավորությունը ցույց չտվեցինք այսօր դաշտում, ցավոք սրտի, հուսով եմ մյուս խաղերին ավելի մեծ բնավորություն, ավելի ուժեղ բնավորություն ցույց կտանք, որպեսզի կարողանանք հաղթենք։ Ինչ խանգարեց ատրանքները, խոտածածկը, հա, օգտվելու վարիչից պետք է շնորհակալություն հայտնեմ Շիրակ ակումբին, մեզ ընդառաջելու, տրամադրելու դաշտը, շնորհակալ եմ։ Խոտածածկը ընդհանրապես կապ չուներ, խոտածածկը շատ լավ վիճակում էր այս ժամանակահատվածի համար։ Կադրային խնդիրներն էլ, դե հա, կային կադրային խնդիրներ, բայց երևի թե այսօր դա այդքան էլ կարևոր չէր։ Մենք վերահսկում էինք խաղը, մենք վերահսկում էինք խաղի տեմպը, համանավանդ երկրորդ խաղակեսի 25 րոպեվա ընթացքում ամեն ինչը մեր վերահսկողության տակ էր։ Մի հատ անկապ եզրից փոխանցում ու սա խառնաշփոթ եղավ 11 մետրանոց, ուտեղից սա խառնվեց իրար։ Դրանից հետո պետք է բնավորություն, որպեսզի կարողանանք վերադասավորվենք, ցավոք սրտի այդ համապատասխան բնավորությունը ցույց չենք տալի։ Առաջի գոլից հետո, երբ որ մենք ընդունեցինք, մենք բնավորություն ցույց տվեցինք, երկրորդը խփեցինք, երկրորդից հետո ադեկվատ պատասխան չտվեցինք այդ իրավիճակին։ Լավ չի, բայց իրականությունը դա է։ Դե մենք ռիսկի ենք դիմել ու ասեմ, որ այդ ռիսկը արդարացված էր, բայց ռիսկը շատ մեծ էր Ալեքս Ջունիորի հետ կապված։ Հեղամարությունը արդեն գրեթե 99%-ով պատրաստ էր, 100% չէր, 90%, բայց Ալեքսը մոտ 60% էր պատրաստ, բայց իրավիճակն էր ստիպում, որ մենք պետք է ռիսկի դիմենք։ Հուսով եմ, որ իր այդ ոչ մի բարդություններ չի լինի խաղից հետո ու մյուս խաղին ինքը ավելի լավ տեսք կունենա։ Մուսոն դուք ինքները տեսակ, որ դեռ պատրաստ չի, Մուսոն երևի թե պատրաստ կլինի 80% մյուս խաղին, հույսով եմ։ Արդեն Պողոսյանին էլ մտածում էինք 18-ի մեջ պետք է լիներ, բայց երեք թույնավորվել էր, պրոբլեմներ էր առաջացել, դրա համար այսօր հայտարարությունից դուրս մնաց։ Ինչևիցե, ավելի հետաքրքրացավ առաջնությունը, բոլոր թիմերը իրար հետ ամփոփում են շատ ուշի-ուշով, ումնի արդերը ավելի պինդ կլնեն, ով ավելի դիմացկուն կլինի այս ամեն ինչի մեջ, այն էլ հաջողության կհասնի։ Հուսով եմ, որ մենք էլ դիմացկուն կլնենք այդ ամեն ինչին։ Դե պետք է ասեմ, որ հլը դեռ հարմարվելու խնդիր ունի Դավիթը, բայց նորից ճարահատված էր իր մեկնարկային կազմ դնելը, որտեղ մեր առանցքային կարևորագույն ֆուտբոլիստներից մեկը Անգուլով ու Բեյմարը որակազրկված էր և դեղին քարտերի պատճառով բացակայում էր այս խաղին։ Կարծում եմ, որ աշխատանք տարավ, ու վերջում արդեն բնական էր հոգնեց, բայց դժգոհություն չունեմ իրանից։ Ես ավելի շատ դժգոհություն ունեմ, որ մենք չենք կարող համապատասխան հետևություններ անել, որ հաղթական հաշիվը կարողանանք պահենք, ու ես առաջի դեպքը չի, եթե մենք կարողանանք այդ հաղթական հաշիվը պահած լինենք, երևի թե 7 միավորով բոլորից առաջ կլինենք կամ 10, բայց չենք կարողանում, դա էլ մեր պրոբլեմն է, պետք է փորձենք լուծենք։